Ես անթատոկը տալիս աշորջը, որ սենց բաներ անեմ, չզարմանա։ Ասում են ձերնոցով, այդ եղավ են Միմինոյի պատմություն են, որ ասում այրեխ են ասմա բանում, Եվրոպայում ասմա էլեկտրական դաշնամուր են նվակում, են որ չէ պապը ասմա չիլնի էլեկտրական դաշնամուրով, ոնց կնվակի են ասմա տոկը կտա, այս երեխ են Միմինոյին հարցնում, ասմա ճիշտ ասում տոկը կտա, ասմա չէ, ռեզինի ձեռնոցներով են նվակում, իմ ինձ այսօր ռեզինի ձեռնոցա պետք է ստերես ելույթ ունենալու համար։